Տաղավարում թեմայի վերաբերյալ կարդ զրույց կունենամ իմ գործընկեր Սիրանուշ Պապյանի հետ։ Սիրանուշ, ողջույն։ Ողջույն, Հակոբ։ Որքանով էր ուշացած հայկական կողմի արձագանքը Կոպիրկինի հայտարարություններին, որովհետև նախորդ տարեվերջին հայտարարեց ըստ էության պաշտոնական մակարդակով միայն հիմա մեր անվտանգության գոտի կարտուրը։ Եթե 1 ամիս կամ 20 օր անց եղավ այսպիսի արձագանք, տարեվերջին, ինչպես դուք էլ նշեցիք, Հակոբ, Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը հայտարարեց, թե Ռուսաստանն ու Հայաստանը նոր համաձայնագիր են քննարկում ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում, որոշ առանձին պայմանագրերի մասով իսկապես հարցեր կան, նշեց նա, կապված պետական պաշտպանական պատվերի կատարման գծով ռուսաստանյան ձեռնարկությունների պարտավորությունների հետ, բայց դրանք աշխատանքային պահեր են, որոնք լուծվում են Ռուսաստանի և Հայաստանի ճյուղային գերատեսչությունների երկխոսության միջոցով, նշել էր դեսպանը։ Ավելին, Կոպիրկինը շատ ինքնավստահ պնդել էր, թե երկու երկրների միջև ռազմատեխնիկական համագործակցության մասով գրեթե բոլոր պայմանագրերը կատարվել են որակով և ժամանակին։ Միշտեր գիտենք, Հայաստանի իշխանությունները բազմիցս են պնդել, որ Ռուսաստանը թերացել է իր պարտավորությունները կատարելու մեջ, նախատեսված պարազինության և ռազմական տեխնիկան չի մատակարարվել, գումարները թեև հայկական կողմը փոխանցել է, ճշգրիտ գումար չի նշվում, նոպտավորապես նշվում է 250 միլիոն դոլարի մասին։ Արդեն նոյեմբերին մենք հիշում ենք, վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ ռուսական զենքի թեմային, նշեց, որ հիմա Ռուսաստանի հետ քննարկումներ են գնում վճարված այդ զենքի գումարների հաշվին Հայաստանի պարտքի նվազեցման հետ կապված, այսինքն կլիներ դա որպես այսպես փոխադարձ միմյանց հետ պարտավորությունները կատարելու միջոց, բայց հիմա մենք տեսնում ենք Կոպիրկինի շուրթերով հերթական սուտն է տարածվում, քանի որ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը երեկ հայտարարեց, որ Ռուսաստանի Դաշնության հետ զենքի շուրջ պայմանագրային պարտավորությունները չեն կատարվել, նաև անդրադարձավ Հայաստանում դեսպան Կոպիրկինի հայտարարությանը, թե Մոսկվան և Երևանը ռազմատեխնիկական համագործակցության նոր համաձայնագրեր չեն քննարկում։ Ըստ էության, մենք ռուսական հերթական ապահ տեղեկատվության հետ գործում ենք, Կոպիրկինը խոսում է Կրեմլյան շուրթերով, այսքանը թերևս, Սակոբ։